Անիպաստ Վենետիկի հանձնաժողովի մասին։ Ինչպես է ստեղծվել Վենետիկի հանձնաժողովը, որ հարցերում է այն օգնում անդամ երկրներին և ինչ կարևորություն ունեն նրա կողմից տրամադրվող կարծիքները։ Վենետիկի հանձնաժողովը Եվրոպայի խորհրդի խորհրդատվական մարմիններից է, որը կազմված է սահմանադրական իրավունքի անկախ փորձագետներից։ Նրա պաշտոնական անվանումն է ժողովրդավարություն իրավունքի միջոցով Եվրոպական հանձնաժողով, սակայն այն ավելի հաճախ անվանում են Վենետիկի հանձնաժողով։ Այն ստեղծվել է 1990 թվականին Բեռլինի պատի անկումից հետո կենտրոնական և արևելյան Եվրոպայի երկրներին սահմանադրական օգնության հրատապ անհրաժեշտությամբ պայմանավորված։ Սահմանադրական իրավունքի փորձագետների խումբ ստեղծելու գաղափարի հեղինակը Իտալիայի այն ժամանակվա համայնքային քաղաքականության նախարար Անտոնիո Մարիո Լապերգոլան է։ Նա հավատացած էր, որ ամուր ժողովրդավարություն հնարավոր է կառուցել միայն օրենքի գերակայության վրա հիմնված սահմանադրական շրջանակում։ Հանձնաժողովի ստեղծման պաշտոնական առաջարկը ներկայացրել է Իտալիայի արտաքին գործերի նախարար Ջանի Դե Միկելիսը Եվրոպայի խորհրդի մյուս արտաքին գործերի նախարարներին հրավիրելով ժողովրդավարություն իրավունքի միջոցով Եվրոպական հանձնաժողովի ստեղծման համաժողովին։ Այն անցկացվեց 1989 թվականի մարտի 31-ից ապրիլի 1-ը Վենետիկում Ջորջո Չինի հիմնադրամում։ Հանդիպմանը արտաքին գործերի և արտահայտության նախարարներին միացան նաև Եվրոպայի խորհրդի 21 երկրի սահմանադրական դատարանների ներկայացուցիչները։ Նախարարների կոմիտեն կենտրոնական և արևելյան Եվրոպայի երկրներին աջակցելու նպատակով 1990 թվականի հունվարին հավանություն տվեց հանձնաժողովի ստեղծմանը որպես մասնակի համաձայնագիր։ Բուլղարիայի, Չեխոսլովակիայի, Հունգարիայի, Լեհաստանի, Գերմանիայի, Ռումինիայի խորհրդային միության և Հարավսլավիայի արտաքին գործերի և արտահայտության նախարարները հանդիպմանը մասնակցել են որպես դիտորդ։ 1990 թվականի մայիսի 10-ին խորհրդի 18 երկիր՝ Ավստրիան, Բելգիան, Կիպրոսը, Դանիան, Ֆինլանդիան, Ֆրանսիան, Հունաստանը, Իռլանդիան, Իտալիան, Լյուքսեմբուրգը, Մալթան, Նորվեգիան, Պորտուգալիան, Սան Մարինոն, Իսպանիան, Շվեդիան, Շվեյցարիան և Թուրքիան ընդունեցին հանձնաժողովի կանոնադրությունը։ Կարճ ժամանակ անց Եվրոպայի խորհրդի անդամ բոլոր երկրները միացան Վենետիկի հանձնաժողովին։ 2002 թվականից հանձնաժողովին միանալու հնարավորություն տրվեց նաև ոչ եվրոպական երկրներին։ Այսօր արդեն հանձնաժողովը ունի 61 անդամ պետություն, որոնցից 46-ը Եվրոպայի խորհրդի անդամ է, այդ թվում Հայաստանը։ Վենետիկի հանձնաժողովը ունի նաև դիտորդներ, օրինակ Արգենտինան, Միացյալ Նահանգները, Կանադան, Ճապոնիան, Սուրբաթորը, Ղազախստանը և Հարավային Կորեան։ Հանձնաժողովի լիագումար նիստերին մասնակցում են նաև Եվրամիությունը, ԵԱՀԿ-ն և ԺՀՄԻԳ-ը։ Հանձնաժողովի քարտուղարությունը տեղակայված է Ստրասբուրգում, սակայն նիստերն անցկացվում են Վենետիկում։ Դրա անդամները սահմանադրական կամ միջազգային իրավունքի հեղինակավոր փորձագետներ են, գերագույն կամ սահմանադրական դատարանի դատավորներ կամ ազգային խորհրդարանների անդամներ։ Հանձնաժողովը ունի սեփական բյուջեն առանձին Եվրախորհրդի բյուջեից։ Յուրաքանչյուր մասնակից երկիր հանձնաժողովում նշանակում է 1 փորձագետ 4 տարի ժամկետով։ Փորձագետները պետք է աշխատեն որպես անկախ մասնագետներ, ոչ թե որպես պետությունների ներկայացուցիչներ։ Հանձնաժողովի ամբողջական կազմը որպես կանոն տարեկան 4 նիստ է անցկացնում։ Վենետիկի հանձնաժողովի հիմնական գործառույթը անդամ երկրներին սահմանադրական աջակցությունն է, այն իրականացվում է կարծիքի տրամադրման միջոցով։ Այն կարող է վերաբերել սահմանադրության կամ սահմանադրական փոփոխությունների նախագծերին, գործող օրենքներին կամ շրջանառվող օրինագծերին։ Վենետիկի հանձնաժողովից կարծիք ստանալու համար կարող են դիմել անդամ պետությունները, Եվրոպայի խորհրդի կանոնադրական մարմինները, միջազգային կազմակերպությունները և հանձնաժողովի աշխատանքներին մասնակցող մարմինները։ Հանձնաժողովի կողմից ընդունված կարծիքները պարտադիր իրավական ուժ չունեն, սակայն բավական մեծ հեղինակություն ունեն և անդամ պետությունները որպես կանոն հաշվի են առնում դրանք։ Հանձնաժողովը գործունեություն է ծավալում մի քանի հիմնական ուղղությամբ։ Առաջինը ժողովրդավարական ինստիտուտները և հիմնարար իրավունքներն են։ Այս ոլորտում Վենետիկի հանձնաժողովի կողմից աջակցության նպատակն է ապահովել օրենքների և սահմանադրական դրույթների համապատասխանությունը եվրոպական և միջազգային չափանիշներին, ինչպես նաև տրամադրել ամբողջական ճշգրիտ և օբյեկտիվ վերլուծություն շահագրգեր պետությունների օրենսդրական նախաձեռնությունների վերաբերյալ։ Հանձնաժողովի գործունեության մյուս ուղղությունը վերաբերում է ընտրություններին, հանրաքվեն և կուսակցություններին։ Կառույցի աշխատանքը այս ոլորտներում ղեկավարում է ժողովրդավարական ընտրությունների խորհուրդը։ Այն երակողմ մարմին է, կազմված Վենետիկի հանձնաժողովի, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի և Եվրոպայի խորհրդի տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի ներկայացուցիչներից։
Խորհրդի նպատակն է խթանել համընդհանուր եվրոպական արժեքները եւ սկզբունքները։ Հանձնաժողովը սահմանում եւ մշակում է չափանիշներ ընտրական գործընթացների համար, առանձնացնելով լավագույն փորձը, ՀՀԿ ԺՀՄԳ-ի հետ համատեղ տրամադրում է կարծիքներ եւ այլն։ Վենետիկի հանձնաժողովը մեծ աշխատանք է տանում նաև սահմանադրական արդարադատության և դատական համակարգի հետ կապված, սահմանադրական դատարանների, դատական համակարգի և օմբուդսմենների գրասենյակների հետ համագործակցությունը իրականացվում է կարծիքների տրամադրմամբ, տվյալների շտեմարանների միջոցով, ինչպես նաև սեմինարների և կոնֆերանսների կազմակերպմամբ։ Թեև հանձնաժողովի աշխատանքների մեծ մասը վերաբերում է անդամ երկրներին, հանձնաժողովը իր նախաձեռնությամբ և կանոնադրական մարմինների խնդրանքով պատրաստում է նաև ուսումնասիրություններ և զեկույցներ, որոնք վերաբերում են ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող թեմաների։ Վենետիկի հանձնաժողովի դերակատարումը բարձր է գնահատվում հատկապես եվրոպական կառույցների շրջանում։ Նրա կարծիքները համարվում են իրավունքի եվրոպական չափանիշների արտացոլում։ Օրինակ, 2022 թվականի հունիսին Եվրամիությունը անդամակցության թեկնածու Ուկրաինային, Մոլդովային և Վրաստանին խնդրեց կատարել Վենետիկի հանձնաժողովի առաջարկած բարեփոխումները Եվրոինտեգրման խորացման համար։